2019 թվականին եկել է ամփոփման ժամանակը Նինոց Մինդայի սպորտային կյանքի։ 2019 թվականի սկզբներին սկսվեց Թադևոր Սարզումանյանին նվիրված ամենամյա դահուկավազքի մրցաշարը, որտեղ մասնակցեցին Հայաստանի և Վրաստանի դահուկորդները, անցկացվեց աննախադեպ շախմատի մրցաշար նվիրված Սերգեյ Տոնոյանին, որտեղ մասնակցում էին Վրաստանի գրեթե բոլոր շրջաններից և Նինոց Մինդայի շախմատիստները տարածաշրջանի հաղթողներին։ Նինոց Մինդայի շրջանի ֆուտզալի փարվանաթիմը մասնակցեց Վրաստանի ֆուտզալի փորձնական լիգային և գրավեց պատվավոր 4-րդ հորիզոնականը և ուղեգիր ստացավ մասնակցել 4 սանդղակ բարձր ոսկե լիգային։ Գաղտնիք չէ, որ 2019 թվականը համահայկական խաղերի տարի էր և կրկին անգամ Նինոց Մինդան ողջ հայությանը ցույց տվեց և ճանաչելի դարձրեց իր խաղային որակը և հմտությունները, գրանցելով Նինոց Մինդայի պատմության մեջ աննախադեպ արդյունք, գրավելով 4-րդ տեղը, ընդամենը պակասում էր 1 հաղթանակ մեդալները նվաճելու համար։ Այդ խաղերին աննախադեպ արդյունք գրանցվեց շախմատի ոլորտում, որտեղ Դավիթ Սահակյանը 6 հնարավորից ստացավ 5.5 միավոր։ Ինչ վերաբերում է ազատ ոճի ըմբշամարտին, այս տարի ունեցան բազմաթիվ հաղթանակներ, ինչպես Վրաստանի տարբեր մրցաշարերին, այնպես էլ Ֆարուժան Կաջոյանը մասնակցեց Եվրոպայի և աշխարհի առաջնություններին և աշխարհի առաջնությանը 5-րդն էր։ Հրաշալի ձևով Նինոց Մինդայի մարզադպրոցի կազմակերպամբ շրջան հրավիրվեց Ջավախքի ամենապատվավոր մարզիկներից Արման Ծառուկյանը, ով հիանալի հաղթանակ տոնեց Կանադայում և բարձր պահեց ողջ հայության և ջավախահայության անունը։ Նաև բարձր է Նինոց Մինդայում կարատեի և վոլեյբոլի մարզական աստիճանը և ոգին։ Պետք է նշենք, որ Նինոց Մինդայում կրկին անգամ փայլեց պատանիների և փոքրերի ֆուտբոլի տարածաշրջանի առաջնությունը, որտեղ Նինոց Մինդան առաջինն էր։ Այսպիսով, ամփոփելով տարին, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասել, որ Նինոց Մինդայում սպորտային կյանքը ակտիվ է և սերունդը առողջ է հասունանում, պտղաբեր ծառի նման։ Շնորհավորում եմ բոլորից սուրբ ծնունդը և նոր տարին, ցանկանալով սպորտային անկոտրում կամք և քրտնաջան աշխատանքի միջոցով հաղթանակի հասնելու բերկրանք։ Ուրախ տարի մեզ բոլորիս, խոստանում ենք լինել ավելի ակտիվ 2020 թվականին։